Ազգային ժողովի մեծագույն փոխոսնակ, հարգելի պատգամավորներ, կուտակային կենսաթոշակների մասին գործող օրենսդրությամբ նախատեսված են այն դեպքերը, երբ մասնակիցը իր կենսաթոշակային ֆոնդի փայերը մարում է, բայց նախատեսված չեն վերադառնալու կուտակային կենսաթոշակային համակարգ և կրկին ուրեմն վճարումներ կատարելու դեպքերը. Սա այն դեպքում է, երբ օրենքով սահմանված և կառավարությանը տրված լիազորության սահմաններում այն հիվանդությունների ցանկը, որը կառավարությունը այսօր ունի հաստատած, այդ ցանկում ընդգրկված հիվանդություններով հիվանդությունը ձեռք բերելու դեպքում կուտակային կենսաթոշակային համակարգի մասնակիցը կկարողանա կանխիկացնել ամբողջ միջոցները, սակայն իրավագիրար պրակտիկայում ունեցել ենք դեպքեր, երբ անձը հիվանդության պատճառով ստացել է այդ գումարը և բուժման որոշակի ժամանակաշրջան անցնելուց հետո իզորույ է եղել, կրկին աշխատել և ցանկացել է կուտակումները շարունակել, սակայն գործող օրենսդրությամբ այդ մեխանիզմները սահմանված չեն, ըստ էության առաջարկում ենք սահմանել այդ հնարավորությունը և այդ հիվանդությունները հաղթահարած անձինք կկարողանան այս օրենքն ընդունելուց հետո կրկին վերադառնալ կուտակային կենսաթոշակային համակարգ և մի փոփոխություն ենք առաջարկում, ուրեմն կապված արտաքին հետախուզության ծառայության ստեղծման հետ, ուրեմն կուտակային կենսաթոշակային համակարգի մասին օրենքում ունենք բացառություններ այն պետական գերատեսչությունների, որտեղ աշխատողները չեն կուտակում միջոցներ իրենց կուտակային հաշիվներում, պայմանված այդ գերատեսչությունների, այդ ծառայությունների գաղտնիության որոշակի ռեժիմով, հատկապես հաստիկների գաղտնիությամբ, հատկապես աշխատողների, տվյալների, անձնական տվյալների գաղտնիությամբ, և դրանք հիմնականում ուժային կառույցներ են և արտաքին հետախուզության ծառայության ստեղծման պայմանավորված անհրաժեշտություն է առաջացել նաև իրենց նույնպես ընդգրկել բացառությունների թվում, թեև այսքանը, եթե կլինեն հարցեր, սիրով կպատասխանեմ, շնորհակալություն։